Այդ ճանապարհային խնդիրների կարգավորման համար չտեսանք, որ պետական իշխանությունը վարորդական հանրության հետ սեղան նստի։ Գնա մարզեր, վարորդներին հրավիրի էս խնդիրների լուծումների տարբերակները լսելու համար։ Մի խելքը լավ է, երկու ձեռն էլ երես է լվանում։ Իրանք ամեն ինչ լավ գիտեն։ Եթե հանկարծ ճանապարհային դեպարտամենտը կամ տարածքային կառավարման նախարարություն կամ շինարարը վերցնի ինչ-որ ճամփի վրա նշանակի 10 կմ/ժ արագություն, պարեկները, ճանապարհային ոստիկանության պետքը չէ, որ ինքն իրան հարցնի, թե այ մարդ, ինչ եք ստեղ 10-ը դրել։ Չեն հարցնի, կգնան 10-ի համար կսկսեն գերազանցելու համար տուգանել։ Այս վիճակն է, էլի, այդ գերատեսչությունները իրար հետ հարցեր չունեն քննարկելու ոնց որ թե։ Փորձանք է եղնում, հա, պառկած միլիցի փռենք աչքիս վրա կամ սվետաֆոր։ Է հետո մի խոսքով, էշ վիճակ է։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։